Շնորհակալ եմ, պարոն Կարոյան։ Եղվարդի խճուղում տարվող աշխատանքների վերաբերյալ խնդրում եմ տեղեկատվություն տաք։ Պարոն քաղաքապետ, Եղվարդի խճուղում զուգահեռ 3 պրոյեկտ է իրականացվում, որոնցից առաջինը Գազպրոմ Արմենիայի կողմից է իրականացվում գազաֆիկացման աշխատանքներ, նոր խողովակաշարի անցկացման պրոցեսն է, դրանից բացի քաղաքապետարանի ծրագրով ոռոգման գծի անցկացման պրոցեսն է և մեկ պրոյեկտ կա մասնավորի կողմից կոյուղատար համակարգի անցկացման պրոցես է իրականացվում։ Երեք ուղղությամբ էլ վարչարարություն է իրականացվել, այս պայծությամբ արդեն աշխատանքները ակտիվ կերպով շարունակվում են, որպեսզի ասֆալտբետոնյա ծածկույթը վերականգնվի նախնական տեսքին։ Ուրբաթ շաբաթ աշխատանքները Գազպրոմ Արմենիայի կողմից, ինչպես նաև ոռոգման գծի, նաև մասնավորի կողմից աշխատանքները ընթացել են։ Սա ի շարունակություն մեր նախորդ քննարկման և նախորդ գործակարգավարականի թեմայի, որ այս տեսակ աշխատանքները, բացի նրանից, որ պետք է իրականացվեն պատշաճ ժամանակին, նաև պետք է իրականացվեն բոլոր շինարարական կանոնների պահպանմամբ, այն կանոնների, որոնք որ սահմանել է Երևան քաղաքի ավագանին, և այստեղ ևս մի խնդիր արձանագրեմ, արդեն Շենգավիթ վարչական շրջանում Գարեգին Նժդեհի պողոտայում սենց էլի բաց ավազը դրած է մայթերի կողքը, և դա անընդունելի է, պարոն Մխիթարյան, հենց այսօր խնդրում եմ համապատասխան գործողությունները կազմակերպել։ Շնորհակալ եմ, երկար։ Պարոն քաղաքապետ, թույլ կտաք մի փոքր տեղեկանք էլ ձեզ ներկայացնեմ։ Ընթացիկ շաբաթվա ընթացքում ձեր հանձնարարականից հետո ընդհանուր թվով 18 արձանագրություն է կազմվել տարբեր շինարարական աշխատանքների ուղղությամբ, այսինքն ամբողջ քաղաքով բոլոր վարչական շրջանների կողմից իրականացվել են այդ արձանագրման և տուգանման պրոցեսները։ Նաև ուզում ասեմ, որ ահագին մեծ թվով մենք շուրջ 18 հատ էլ ծանուցում ենք ուղարկել բոլոր վարչական շրջանների կողմից գումարային, որպեսզի այս շաբաթվա ընթացքում նույնպես արձանագրություններ է կազմվելու։